Հայ առաքելական եկեղեցու պատմություն առարկայի դասավանդումը կայացել է։ Սա կրթության նախարարի գնահատականն է առարկայի ներդրումից 10 տարի անց։ Դպրոցը նաև դաստիարակության, հայի ինքնության պահպանման, վերարտադրման, հայոց պետության քաղաքացի կերտելու վայր է։ Հայաստանի սահմանադրությամբ հայ առաքելական եկեղեցին է ճանաչվում իբրև ազգային ու բացառիկ։ Հոգևոր մշակութային արժեքների զարգացման գործում ում ապավինել, եթե ոչ մայրաթորի և մեր եկեղեցու աջակցությանը։ Օշականի դպրատանը տեղի ունեցած հավաքին նշեց նախարար Աշոտյանը։ Արձանագրվեցին ոչ միայն այն հաջողությունները, որ պետությունն ու եկեղեցին ունեցել են մինչև այժմ այս առարկայի դասավանդման ընթացքում, այլև այն խնդիրները, որ պարբերաբար առաջանում են գործընթացում։ Կան դեպքեր, եւ այդ դեպքերը դեռ քիչ չեն, երբ առարկան դասավանդում են ոչ մասնագետներ, սա մի խումբ խնդիրներ են։ Այսինքն մարդիկ, որոնք դպրոցում զուգահեռաբար լինելով այլ մասնագետ, դասավանդելով հիմնական այլ առարկա, նաև դասաժամեր են լրացնում դրույքի համար եկեղեցու պատմության հաշվին։ Սա անթույլատրել է, որովհետև սա կցում է առարկայի վարկը, սա կցում է դասավանդման որակը, և սա չի նպաստում, որպեսի մեր առջև դրված նպատակը ամբողջությամբ կյանքի կոչվի։ Երկրորդ խումբ խնդիրները կապված մանկավարժների, դասավանդողների հետ, իհարկե այն ահազանգերն են, որ ես ստանում եմ և թեժգծի վրա, և Facebook-ում, և մամուլում եմ, նաև հանդիպում, որ որոշ դպրոցներում պարբերաբար սպրդում են այս առարկայի դասավանդման անվան տակ աղանդավորական շարժումների ներկայացուցիչներ, որոնց կրոնական հայացքները անկեղծ ասած ինձ չեն հետաքրքրում։ Իրանք կարող են օգտվել խղճի ազատության իրավունքից, սակայն անթույլատրել է, և օրենքով արգելված է, երբ որ կրոնական քարոշչություն է իրականացվում ուսումնական հաստատությունը։ Այս տարվանից միայն եկեղեցու թույլտվությամբ և հավանությամբ հանրակրթական դպրոց մուտք կգործեն եկեղեցու պատմություն առարկայի մանկավարժները։ Ճիշտ է, դպրոց մտնում են վերապատրաստված մանկավարժներ, բայց դպրոցների տնօրենների կամայական վերաբերմունքը մի քանի ամիս անց փոխում է ամբողջ պատկերը։ Վերապատրաստված մանկավարժները նույնիսկ մի տարի էլ չեն դասավանդում, հեռացվում են աշխատանքից, և ստացվում է, որ բուժքույրը հայտնվում է դպրոցում եկեղեցու պատմության դասագիրքը ձեռքին։ Այս իմաստով շատ վատ է վիճակը Թալինում և Արմավիրի գյուղերում, որտեղ խնդիրը ժամանակավորապես լրացնում են, որովհետև գյուղապետի ընտրության հարց ունեն։ Եվ մինչ զբաղված են քաղաքական հարցերով, աղանդավոր մանկավարժների հոգևորսության զոհ են դառնում ամբողջ դասարաններ։ Թողտվությունն ասել է այն աստիճանի, որ առարկան դասավանդում են աղանդավորական տարբեր շարժումների ներկայացուցիչներ, որոնք պատմության դասաժամը վերածում են քարոզի։ Եվ եթե ես առաքելականս ինձ թույլ չեմ տալիս դասը վերածել քարոզի, ապա դա չի կարողանալ, և պարտավոր է հարգել նաև օրենքը յուրաքանչյուր այլ կրոնական հայացք ունեցող մարդ։ Այսինքն մեր ուսումնական հաստատությունները կրոնական քարոշչության վայր չեն, և մարդիկ, որոնք խախտում են կրթության և խղճի ազատության օրենքների այս դրույթը, ուղղակի պատժվում են և պատժվելու են ապագայում ևս։ Մոտավոր հաշվարկներով 3 տարվա ընթացքում աշխատանքից հեռացվել է շուրջ 2 տասնյակ մանկավար, հանրակրթական դպրոցներում կրոնական քարոզ իրականացնելու անթույլատրելիության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը խախտելու համար։ Կան նաև դեպքեր, երբ դպրոցների տնօրեններն են աղանդավորներ, և իրենք են խրախուսում օրենքի խախտումը։ Եթե մենք ունենք նման ահազանգեր, ապա մենք չեն կարող միջոցներ ձեռնարկել միայն բանավոր կամ գրավոր խոսքի հիման վրա։ Մեզ նման իրավական գործընթաց սկսելու համար պետք են փաստեր, ձայնագրումներ, տեսագրումներ և այլն։ Հայ առաքելական եկեղեցին մտահոգություն առավել ևս երկյուղ կամ վախ չունի Հայաստանում ծավալված աղանդավորական գործնեությունից։ Եվ այս տարիների ընթացքին մենք նկատել ենք, որ աղանդավորների գործնեությունը ոչ թե ընդարձակվում է, ծավալ է ստանում առավել, այլ ընդհակառակը նվազում է, և արդյունքում այն աշխատանքի, որի իրականացվում է եկեղեցու կողմից, արդյունքում նոր բացվող եկեղեցիների, հոգևոր սպասավորների ավելացման և զանազան կրթական, քարոշչական աշխատանքների, որ եկեղեցին ծավալում է, և այդ ճանապարհով նաև
համախում բեպահում իր հարկի ներքո մեր հավատացյալ զավակներին։ Խնդիրների մյուս խումբը վերաբերում է մանկավարժների ատեստավորմանը, որի համար ուղեցույց կամ ծրագիր առայժմ չկա։ Կվերանայվեն ուսումնական պլանները եւ առարկայական ծրագրերը, դրանց հիման վրա նաեւ դասագրքերը։ Ամենայն հայոց կաթողիկոսի նախաձեռնությամբ դասագրքերը կվերահրատարակվեն լրամշակված ու վերամշակված տարբերակով։ Այս տարի նոր որակ կհաղորդվի հայոց եկեղեցու պատմություն առարկայի օլիմպիադային։ Արդեն 1 տարի է, ինչ քրիստոնեական բարոյագիտություն առարկայի փորձնական ծրագիր է իրականացվում տարրական դասարաններում։ Եթե արդյունքը գոհացնի, առարկան կմտնի հանրակրթական համակարգ։ Պետք է մենք կարողանանք ավելի գրավիչ դարձնել երեխայի համար ուսուցումը հայ եկեղեցու պատմության։ Այն պիտի լինի ոչ միայն գիտելիքի փոխանցում, այլ պետք է այդ ճանապարհով մենք կերտենք ոգի, գիտակցություն, հավատքի ապրում երեխայի մեջ, որպեսզի երեխան կրողը լինի մեր ազգային արժեքների և ապրի այդ արժեքներով, և եկեղեցին ու քրիստոնեական մեր հավատքը դառնա առնչված իր կենցաղին։ 10 տարվա ընթացքում 400 000 երեխա ծանոթացել է հայ առաքելական եկեղեցու պատմությանը։ Կրթության նախարարը հույս հայտնեց, որ այս քննարկումներից հետո հայ եկեղեցու պատմության դասավանդման, կրթության ոլորտի և եկեղեցու համագործակցության համար նոր ուղիներ կբացվեն։